Հայաստանի էլեկտրական ցանցի ասկայնացման մասին հայտնեց վարչապետ Նիկոլ Փաշինյան թիմադեդրի քրարման մեջ։ Վարչապետը շեշտեց կգարձեմ, որ բահը հասուցած է, երբ Հայաստանի էլեկտրական ցանցը պետք է ասկայնացվի։ Այդ գործընթացը արագ տեղի պիտի ունենա։ Իմ հանձնարարականս է, որ բոլոր աշխատակիցները պետք է բարեխիղճորեն շարունակեն աշխատանքը։ Ասկայնացումեն հետո բարեխիղճությունը հաշվի պիտի առնվի, գրած է Փաշինյան։ Ասկայն անվտանգության ծառայության դնորեն հերացած է պաշտոնեն վարչապետ Նիկոլ Փաշինյան որոշումը ստորագրած է այդ մասին։ Ասկայն անվտանգության ծառայության դնորենի բարդագանություններու գդարումը ժամանակավորապես վերաբահված է ասկայն անվտանգության ծառայության դնորենի տեղակալ Անդրանիկ Սիմոնյանին։ Տեհրան եւ Իսրայել փոխադարձ հարվածներ կհասցնեն, կողմերը կխոստանան շարունակեն ռազմական գործողությունները։ Նեթանյահուն չի բացառել, որ Թիրախին կրնահայտնվի նաեւ Իրանի քերակույն առաջնորդը Դոնալդ Թրամփ հայտարարած է, թե գիտեն որտեղ է Ալի Խամենեին, սակայն չեն պատրաստ վիրզային սպանել համենայն թեպս հիմա։ Մենք չենք ուզեր, որ քաղաքացիական անձեր կամ ամերիկացի զինվորներ հրթիռագործվին, մեր համբերությունը սպառած է, Truth Social-ի մեջ գրած է Ամերիկայի նախագահը։ Իրանի օդուժը Իսրայելի վրա գիշերային հարձակումի ընթացքին ապահոված է իսրայելական երկինքի նկատմամբ վերահսկողություն։ Գահաղորդ է իր նկորձագալությունը, հղում ունելով իսլամական հեղափոխության պահպաններու հայտարարությամբ։ Նշված է, որ այս քերագայության հնարավոր եղած է հասնել Ֆաթահ հրթիռներու գիրառման շնորհիվ։ Պենտագոնը լրացուցիչ կործանիչներ կդեղագայե մերձավոր արևելքի մեջ Իսրայել-Իրան հագամարտության պատճառով գահիտնի Reuters։ Խոսքը F-16, F-22 եւ F-35 ինքնաթիռներու մասին է։ Կորձագալության աղբյուրները նշած են, որ դեղագայումը գիրականացվի պաշտպանական նպատակներով։ Fox News-ին տված հարցազրույցին մեջ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն հայտարարած է, որ Միացյալ Նահանգները կօգնի Իսրայելի ուժերուն յետ մղելու իրանական պատասխան հարվածները։ Օրենսդիրները կփորձեն սահմանափակել Ամերիկայի նախագահ Դոնալդ Թրամփի Իրանին հարված հասցնելու հրամանի հնարավորությունը, այդ մասին հայտնած է CBS News-ը։ Կոնգրեսի երկու պալատներու անդամներու ըսկալի մասը ընդգծած է, որ ըստ սահմանադրության միայն կոնգրեսը իրավունք ունի պատերազմ հայտարարելու։ Սա մեր պատերազմը չէ, հայտարարած է հանրապետական Թոմաս Մեսին, ընդգծելով, որ ինք 1973 թվականին չափորոշիչ ներկայացուցած է Ամերիկայի հարվածները կանխելու համար։ Նույնիսկ եթե այդպես լա, կոնգրեսը պետք է որոշե նման հարցերը ըստ մեր սահմանադրության, ըսած է Մեսին։ Իրանի նախագահ Մասուդ Պեզեշկյան հայտարարած է, որ Իսրայել անդեսած է բոլոր միջազգայինորեն ընդունված կանոնագարքերը, զսկուշացնելով, որ տարածաշրջանը կարող է երբեք գայուն խաղաղություն եւ անվտանգություն չտեսնել, եթե Իսրայելի հարձակումները շարունակվին։ Երեքշաբթի օր Արաբական Միացյալ Էմիրություններու նախագահ Մոհամմադ բն Զայեդ Ալ Նահյանի հետ հեռախոսազրույցի ժամանակ նախագահ Պեզեշկյան ասաց է, որ սկիզբեն ինք ցկտած է միասնության եւ համերաշխության, ինչպես երկրի ներսը, այնպես էլ արտասահմանյան երկիրներուն հետ համագործակցություն։ Ամեն բարակայի աննշած է, որ Տեհրանի մեջ Համասի առաջնորդ Իսմայիլ Հանիեի իսպանությամբ Իսրայելի վարչագազմը փորձեց խոչընդոտել Իրանի խաղաղության չանքերը։ Իսրայելական կողմը գրակված է Գազայի մեջ բեռնադարներեն օգնություն ստանալու փորձ կատարող ամփոխին վրա, որում պատճառով ըստ բժիշկներու զոհված է 59 անձ, վիրավորված է 221 անձ, կհայտնի Reuters։ Իսրայելի բանակը ըստ լրատվամիջոցին խոստովանած է, որ գրակված է դարածքի մեջ եւ հայտարարած է, որ միջադեպը կհետաքննի։ Reuters-ի հետ զրույցին մեջ ագանադեսները հայտնած են, որ իսրայելական թանկեր առնվազն 2 արկ արձակած են հազարավոր մարդոց ամփոխի վրա, որոնք հավաքված էին Խան Յունիսի միջով անցնող գլխավոր արևելյան ջամփուն հույս ունենալով սնունդ ստանալ այդ երթուղիով օգտվող օգնության բեռնադարներեն։ Գիշերը ռուսական ուժերը հարվածած են Կիևի եւ Օդեսան, կան զոհեր եւ անհետ կորածներ։ Կանադայի մեջ G7 կակատնաժողովին Թրամփ համոզմունք հայտնած է, որ եթե 2014 թվականին Ռուսաստան չհերացվեր ու Տիխումպեն պատերազմ չէր սկսեր։ Միևնույն ժամանակ Վաշինգտոն Թաթար առաջարկած է Ամերիկա-Ռուսաստան ղեկավարման բանակցություններու մեջ Լոնդոն ընդլայնած է հագարուսական սահմանապահումները։ Ուրուգվայի մեջ Հայաստանի Հանրապետության տեսփան Մարիամ Քևորքյանը Կարասկո միջազգային օտագայանի մեջ ներկա գտնված է Թումո ստեղծարար արհեստագիտական կենտրոնի հիմնարկեքի արարողության։ Նշված է, որ միջոցառման ընթացքին ելույթներով հանդես եկած են Ուրուգվայի նախագահ Ժամանդու Օրսին, կհաղորդվի, որ Թումո կենտրոնը Ուրուգվայի մեջ պիտի բացվի 2026 թվականին եւ տեղակայված պիտի լա Կարասկո միջազգային օտագայանի հարագից տարածքին մեջ։ Ցեզի հադեր Անի Զեյթունցյանը։